Վերաքննիչ դատարանն Արմեն Չարչյանին կալանավորելու որոշում է կայացրել։ Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանն այսօր օգոստոսի 23-ին Իզմիրյան ԲԿ նախկին տնօրեն Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանին գրավի դիմաց ազատ արձակելու որոշման դեմ դատախազության բողոքը բավարարել է։ Դատարանը Չարչյանին կալանավորելու որոշում է կայացրել։ Հիշեցնենք, որ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Վահե Միսակյանի նախագահությամբ հուլիսի 21-ին նրան կալանքից ազատել է բավարարելով Արմեն Չարչյանին գրավի դիմաց ազատ արձակելու մասին պաշտպանների միջնորդությունը գրավի չափ սահմանելով 15 միլիոն ՀՀ դրամը։ Մեղադրող դատախազ Ազատ Մարգարյանին էլ վերաքննիչ բողոք էր ներկայացվել, պահանջելով բեկանել Արմեն Չարչյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը գրավով փոխարինելու մասին դատարանի որոշումը, իսկ Չարչյանի նկատմամբ նախկինում ընտրված խափանման միջոց կալանավորումը համարել հիմնավորված և թողնել անփոփոխ։ Նշենք, որ Չարչյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 154-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով, ընտրողներին կաշառք տալը, կաշառք ստանալը, ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքի խախտումը կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելը։ Ադրբեջանցի բլոգերն անկեղծացավ, Ալիևն ու Քոչարյանը պայմանավորվել են Սյունիքի և Տավուշի մարզերի դեպքերի հետ կապված, պայմանները հետևյալն են. Բացառիկ մանրամասներ։ Ադրբեջանցի բլոգերի Սենսացիա.Հայտարարությունը։ Ահա եւ այն ամենը, ինչ պետք է իմանալ։ Ադրբեջանցի բլոգեր Մոհամեդ Միրզալին հայտարարել է, որ ըստ իրեն հասած լուրերի, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև ոչ պաշտոնական պայմանավորվածություն է ձեռք բերվել Սյունիքի եւ Տավուշի մարզերի սահմանամերջ շրջանների վրա առավելագույն ճնշում գործադրելու վերաբերյալ։ Միրզալիի խոսքով, ճնշումը պետք է լինի սահմանի խաղաղ խախտումների որոշակի առաջընթացի տեսքով, սահմանների հստակեցման պատրվակով։ Այդ սադրանքները պետք է շարունակվեն մինչև հունիսի 19-ը։ Ադրբեջանցի բլոգեր Մոհամեդ Միրզալիի աղբյուրները նաև հայտնում են, որ ըստ պայմանավորվածության, եթե արդյունքը չբավարարի Ռոբերտ Քոչարյանին, ապա կլինեն 2 տուժած կամ վիրավոր անձիկ։ Նախագահություն, հարգելի գործընկերներ եւ մեր սիրելի քաղաքացիներ, Ազգային ժողովում քննարկում ենք մենք հանձնաժողովների նախագաների հարցը, բայց բնականաբար ամբողջ քննարկումների ուղենիշը կրկին թեքվել է։ Այն չէ արդյոք, որ շատ հարցերում մենք չենք արձագանքում, որովհետև արձագանքելու տեղ չկա։ Պարզապես չենք ուզում սպասարկել այն կեղծ օրակարգերը, որտեղ փորձում են և ուր փորձում են ներքաշել մեզ մեր գործընկերները։ Իրականում առիթ ունեցել եմ այս մասով խոսել ամբիոնից և ստիպված եմ կրկին կրկնելու, որ ձեր վտանգավոր ձևակերպումներում զգույշ եղեք, հարգելի գործընկերներ, խորհրդակցեք ձեր ֆրակցիայի իրավաբանների հետ, առավելապես միջազգային իրավունքի մասնագետների հետ, որովհետև քաղաքական դիվիդենդ շահելու մրցապայքարում դուք վնասում եք մեր պետությանը։ Ես ձեզ խորհուրդ կտամ ուսումնասիրել Հայաստանի միջպետական գանգադը Ադրբեջանի դեմ, որտեղ մանրամասն ներկայացված են մեր մոտեցումները և այն ձևակերպումները, որոնք վերաբերում են բանակի, զորքի տեղակայմանը, որոշակի խնդիրներ, որոնք բխում են և պարունակում են պետական գաղտնիք բարձրաձայնվում է այս ամբիոնից, ես կարծում եմ, որ դա որևէ մեկին լավ տեղ չի տանելու։ Մենք խոսում ենք այսօր հանձնաժողովի նախագաների ընտրությունից և պետաիրավական հարցերի հանձնաժողովում և պաշտպանության ու անվտանգության հարցերի հանձնաժողովում գլխավոր թեզը տարվում է դեպի պատերազմ և քննիչ հանձնաժողով։ Այո, քննիչ հանձնաժողով լինելու է և քննվելու են շատ բարդ ցավոտ հարցեր, որոնք վերաբերելի են տարբեր անձերի, բայց անգամ այդ անձերի ոչրագործությունները բարձրաձայնելու ճանապարհին եկեք չփորձենք մեր խոսքերով վնաս հասցնել բանակին։ Ընկերներից մեկը ընդդիմադիր ֆրակցիայից այս մասին խոսեց և ես իրապես համակարծիք եմ իր հետ, որովհետև մեզ բարոյական հարված է հասցվում բանակին անզգույշ խոսքերով։ Եվ ցանկացած խոսք, որն ասվում է քաղաքական ամբիոնից, կարող է վնասել բանակի մարդունակությանը։ Մի արեք այդպես։ Մենք խոսում ենք երևույթներից, խոսում ենք Արցախից, Արցախի վտանգված լինելուց, Արցախի կորստից։ Ընկերներ, Արցախը գիտեք երբ կորցրեցիք։ 92-ի ապրիլի 14-ին։ Արթուր Մկրտչյանի սպանությամբ։ Իսկ ում անվան հետ էր կապվում այդ սպանությունը։ Կարծում եմ արժի գլխի կոր լինել, ճիշտ եք։ Չնայած ձեր կուսակից ընկերների սպանությունը դուք շատ հեշտ եք մոռանում,
Ափսոս պարոն Վարդանյանը դալիճում չէ։ Հիշում եմ իր հրապարակային ելույթները Պողոս Պողոսյանի սպանության ժամանակ։ Կրկին ինչ-որ մեկ անձի հետ է կապվում, որը այսօր Հայաստանում ընդդիմադիր դաշինք է ղեկավարում։ Ուրացակ Արթուր Մկրտչյանին, ուրացակ Արցախը եւ չխոսեք այս մասին էլ։ Խոսում եք բարեկրթությունից, խոսում եք բարեկիրթ հարաբերություններից, հիշում եք Քիվեստը, դրան հաջորդող սադարակի հանդիպումը Ալիև Ավակի եւ Քոչարյանի։ Ես հիշում եմ, հիշում են իմ սերնդակիցները։ Պարոն Վարդևանյանը երևի մի փոքր երիտասարդ է։ Եվ այս հարցում իրապես պետք է կողմնորոշվել։ Հիմա պատերազմի հրահրման շարժարիթը կոշտ բառապաշարն էր, թե քաղաքակիրթ մոտեցումը։ Այս մասին դեռ շատ կհասցնենք խոսել։ Եվ Արցախի ու Արցախի ցավի համար մի փորձեք այստեղ դիվիդենդներ կորցել։ Դա իսկապես հարված է բոլորիս, յուրաքանչյուր հայ մարդու համար։ Եվ Արցախ գնալը մի ֆետիշացրեք։ Գործընկերներից մեկը նախորդին ասում էր, պետական բարձրաստիճան պաշտոնյաները Արցախ չեն գնացել։ Լուրջ եք ասում։ Ես լինելով Գյումրիից, երևի նախորդող ամիսների ընթացքում ավելի շատ Արցախում եմ եղել, քան Գյումրիում, բայց դա չի արվել ցուցադրաբար, սելֆիներով, ինչ-որ ընթացքներով, չի եղել 5-6, 10 անգամ, շատ-շատ է եղել, բայց արվել է լուրը, որովհետև պետք է քիչ խոսել եւ շատ գործել։ Կարծում եմ այս հարցում համակարծիք եք։ Եղել է պատվիրակություն, որը ազգային ժողովի նախագահի հանձնարարականով մեկնել է Արցախ եւ շատ ու շատ բաներ է բարձել շատ ու շատ մարդկանց մասին։ Առիթը կգա, ժամանակը կգա եւ կխոսենք։ Երբ ասում եք, որ նախորդող հանգստյան օրերին եղել եք Տավուշում, պետք չէ դրանից աղմուկ սարքել։ Իհարկե պետք է լինեք Տավուշում, բա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ եւ ձեզ վճարում են գործի համար եւ այո, Տավուշում էլ, Սյունիքում էլ պետք է լինեք եւ պետք է լինենք բոլորով։ Ես ուզում եմ, որ կեղծ օրակարգերի մեջ չմտնենք։ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները եւ պատգամավորները եւ կառավարության մակարդակում բազմիցս եղել են Արցախում։ Եվ մենք Արցախի խնդիրներով զբաղվել ենք առանց Արցախի հանձնաժողովի, նաեւ մեր ընդդիմադիր գործընկերները, որովհետեւ Արցախը կա եւ լինելու է բոլորի սրտերում։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի նախագաների ընտրության հարցին, ես գիտեմ, որ շատ կարևոր է անձերի քննարկումը եւ որոշ դեպքերում աշխատանքների քննադատումը, ինչու՞ չէ, բայց երբ խոսում եք խորհրդարանական վերահսկողության մասին, ես ձեզ խորհուրդ կտամ իրապես տեսնել այն աշխատանքը, այն ծավալը, որը տարբեր հանձնաժողովներում իրականացվել է։ Մասնավորապես ինքս լինելով նախորդ գումարման ընթացքում պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամ, գիտեմ որտեղ եւ ինչ շրջանակներում է եղել։ Խնդրում եմ ցանոթանալ աշխատանքներին։ Եվ երբ ասում եք, որ վերահսկողական մեխանիզմները պետք է խորհրդարանը օգտագործի, կարծում եմ այս ժամանակը այս օրերի վատնելու փոխարեն կարող ենք լծվել գործի։ Եվ պարոն Խաչատրյան իր խոսքում նշեց, թե գիտեք, մենք քիչ անդամ